GTS Group-ի հիմնադիր Տավրոս Գևորգյանը տարիներ շարունակ նպատակադրել է զարգացնել Հայաստանում ինժեներական բարձր մշակույթը, շուկային փոխանցելով միջազգային ստանդարտներ և նորարարական լուծումներ։ Այդ ընթացքը ձևավորել է հսկայական փորձ և վստահելի գործընկերային միջավայր, որի կարևոր բաղադրիչներից է նաև TTT ընկերության գործունեությունը։ GTS Group-ի կազմում գործող TTT ՍՊԸ-ն, որ ավելի քան 10 տարի վստահելի դիրք ունի հայկական շուկայում, հանդիսանում է դանիական Grundfos աշխարհի առաջատար պոմպարտադրողի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ TTT ընկերությունն ունի Grundfos-ի երկու բացառիկ լիազորություն, որոնք ամբողջ տարածաշրջանում եզակի են։ Հայաստանում առաջին և միակ լիազորված Grundfos ցուցասրահը, տարածաշրջանի միակ լիազորված Grundfos սերվիս կենտրոնը։ Այս լիազորությունները ընդգրկում են Grundfos-ի սպասարկման ապահովումը ոչ միայն Հայաստանում, այլ նաև Վրաստանում, ինչն ամրապնդում է Հայաստանի դերը որպես տարածաշրջանային ինժեներական լուծումների կարևոր կենտրոն։ Grundfos-ն ամբողջ աշխարհում ունի ավելի քան 30 գործարան և ներկայացված է ավելի քան 60 երկրում, հանդիսանալով ինժեներական ոլորտի գլոբալ առաջնորդ։ Grundfos ընկերությունը համաշխարհային մակարդակի բրենդ է և մենք հպարտ ենք, որ այսօր այն ներկայացված է Հայաստանում։ Բազմաթիվ ճանաչված բրենդներ տարածաշրջանում գլխամաս ունենում են հիմնականում ոչ Հայաստանում, այլ հարևան երկրներում։ Մեր հաջորդ քայլը լինելու է դառնալ տարածաշրջանում գլխամաս ընդհանուր Grundfos ընկերության համար, որը շատ կարևոր է ոչ միայն մեր ընկերության, մեր տնտեսության, մեր երկրի փոքր մասով, բայց հեղինակության համար։ It is our really big Այսօր այստեղ գտնվելը մեզ համար մեծագույն պատիվ և ուրախություն է։ Մենք հանդիսանում ենք ջրային և կլիմայական մարտահրավերների հաղթահարման համաշխարհային առաջատարներից մեկը՝ մեր գործունեությամբ նպաստելով մարդկանց կյանքի որակի շարունակական բարելավմանը։ Գործընկերությունը խորապես արմատավորված է մեր ԴՆԹ-ում, և մենք հպարտությամբ համագործակցում ենք բազմաթիվ գործընկերների հետ ամբողջ աշխարհում։ Գրեթե 3 տարի առաջ պարոն Տավրոս Գևորգյանի հետ միասին սկսեցինք մեր ճանապարհը Հայաստանում։ Այս կարճ ժամանակահատվածում մենք արդեն իսկ գրանցել ենք մի շարք նշանակալի ձեռքբերումներ և այսօր ուրախությամբ նշում ենք ևս մեկ կարևոր ձեռքբերում։ Պարոն Տավրոս Գևորգյանը և իր ղեկավարած կազմակերպությունը կայացրել են ռազմավարական և չափազանց կարևոր որոշում՝ ներդրում կատարելով լիազորված սպասարկման կենտրոնի ստեղծման գործում։ Մենք լիովին վստահ ենք, որ այդ լիազորված սպասարկման կենտրոնը կծառայի ոչ միայն Հայաստանին, այլև կդառնա տարածաշրջանային կարևոր հարթակ, սպասարկելով նաև Հայաստանի սահմաններից դուրս գտնվող շուկաները։ Այսօր մենք նշում ենք նաև մեկ այլ նշանակալի նվաճում։ Բացվող ցուցասրահը իր տեսակի մեջ առաջինն է ողջ տարածաշրջանում։ Մենք շարունակելու ենք մեր ներդրումներն ու երկարաժամկետ համագործակցությունը Հայաստանում մեր սիրելի և վստահելի գործընկերոջ հետ համատեղ։ Մեծ շնորհավորանքներս Տավրոս Գևորգյանին և նրա ղեկավարած ընկերությանը։ Big congratulations to Mr. Tavros and his organization. Նոյեմբերի 20-ին տեղի ունեցավ Grundfos ցուցասրահի և սերվիս կենտրոնի հանդիսավոր բացումը, որը լիովին համապատասխանում է միջազգային բարձր ստանդարտներին։ Այս կենտրոնը կարևոր քայլ է Հայաստանում նոր ինժեներական մտածողության և տեխնիկական մշակույթի զարգացման ճանապարհին։ Բացմանը մասնակցում էին Grundfos-ի տարածաշրջանային ղեկավարներ, պետական ու մասնավոր ոլորտների ներկայացուցիչներ, միջազգային ու տեղական գործընկերներ։ TTT Group-ի հետ համագործակցել ենք 2024 թվականից սկսած։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի շրջանակներում արդիականացվել են Լոռու և Շիրակի մարզի պոմպակայաններ։ Ընդհանուր առմամբ դա նորարարություն էր թե Հայաստանում և մեծ ագրեգատների առաջի փորձն էր փոխարինում, որի արդյունքում ունենք էներգոարդյունավետ պոմպեր տեղադրված և ունենք ավելի որակյալ ջրամատակարարում։ TTT ընկերության աշխատանքի արդյունքն է։ Շնորհավորում եմ TTT կազմակերպությանը Grundfos-ի սպասարկման սերվիս կենտրոն ունենալու կապակցությամբ։ Սա մեծ առաջընթաց է և մեծ առավելություն նման կարգի համակարգեր սպասարկելու համար։ Միշտ Grundfos-ը եղել է մեր համար հուսալի գործընկեր, հուսալի ընկերություն և տեխնիկական կազմակերպություն։ Այսօր այդ իհարկե նրա կարգը ավելի բարձրացավ և աչքով կաշխատանք նրանց հետ հետագայում նույնպես։ Ճանաչելով Տավրոսին և TTT ընկերությանը, ես վստահ եմ, որ իրենց սպասարկում և իրենց տված ծառայությունը կլինի լավագույնը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ կա պաշտոնական ներկայացուցիչ Grundfos բրենդի և նաև հիմա արդեն կա ցուցասրահ, որտեղ մարդիկ կարող են գալ և տեսնել այն, ինչ իրանք առաջարկում են։ TTT ընկերության հետ մոտավորապես արդեն 3 տարի համագործակցում ենք, տարբեր պրոյեկտների շրջանակում ունենք մեծ համագործակցության փորձ։ Շնորհավորում ենք նրանց այս նոր ձեռքբերման առիթով։ Հուսով ենք, որ մեր համագործակցությունը ավելի կընդլայնվի և ավելի նոր պրոյեկտների շրջանակում կհամագործակցենք։ Միջոցառման ընթացքում Տավրոս Գևորգյանը Defense Housing ընկերության կոմերցիոն տնօրեն Սեյրան Մնացականյանը ստորագրեցին համագործակցության հուշագիր, ըստ որի Defence Housing բազմաֆունկցիոնալ թաղամասը կհամալրվի դանիական Grundfos բարձրակարգ պոմպերով։ Defence Housing ընկերությունը գործընկերային հարաբերությունների շրջանակներում առհասարակ առաջնահերթությունը տալիս է ոլորտի առաջատար ընկերություններում։ Համագործակցության շրջանակներում Defence Housing-ում ջրամատակարարման սարքավորումների տեղադրումը կիրականացվի Grundfos ֆիրմայի սարքավորումների միջոցով, որը կապահովի բարձր որակ։ Մաղթում ենք, որ մեր համագործակցությունը լինի երկարատև և ամենակարևորը արդյունավետ։ Հայաստանի Հանրապետությունում Երևան քաղաքում ունենք արդեն մեր պաշտոնական գրասենյակը Grundfos ընկերության, այստեղ ներկայացված են ընկերության լավագույն ապրանքները։ Grundfos ընկերության համար շատ կարևոր մեկ հանգամանք գոյություն ունի, որպեսզի իր հետ համագործակցող ընկերությունը լինի հնարավորինս շուկայում մաքուր և ազնիվ սկզբունքներով աշխատող ընկերություն։ Իրենք այդ ամբողջ գործընթացը կատարել են և արդյունքում գտել են, որ հենց ՏՏՏ ընկերությունը այն ընկերությունն է, որը իրավասու է իր վերջիններիս հետ համագործակցել և արդյունքում ստացել ենք այն, ինչ որ այսօր ունենք։ Grundfos ընկերությունը հանդիսանում է առաջատարը աշխարհում պոմպերի արտադրությունով։ Ունեն պոմպեր բոլոր ոլորտների համար, ջեռուցում, կլինի ջրամատակարարում, ոռոգում, ունեն բոլոր տեսակի պոմպեր։ Grundfos ասելով մենք հասկանում ենք վստահություն, որը տալիս է նաև որակ։ ՏՏՏ ընկերության նպատակն է զարգացնել Հայաստանում բարձրակարգ ինժեներական մշակույթ, ներմուծել միջազգային առաջատար լուծումներ և նպաստել տեխնիկական ոլորտի շարունակական զարգացմանը։